Եղարքունիքի մարզի Լճաբ գյուղից Հովանիսյանների ընտանիքն արդեն 2 տարի է ապրում է հոգիների ինտերակցիայով։ Նրանց պնդմամբ հոգիներն արդեն կարծես դարձել են իրենց ընտանիքի անդամները եւ իրենց հանգիստ չեն տալիս, հրելով, անհանգստացնելով եւ անհարգի պահանջներ ներկայացնելով։ Կիսաբաց լուսամուտները էքստրասենս Սոսե Բաբայանի հետ մեկնեց Գեղարքունիքի մարզ անցկացնելու համար սեփական հետաքննությունը։ Ինչ տեսավ էքստրասենսը, ինչ ասացին հոգիները եւ ինչ է խոսում Լճապը։ Լճապի ուրվականը կիսաբաց լուսամուտների հետաքննությունը երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Այսօր երեկոյան բացառիկ թողարկում, բաց չթողնեք։